Դուք այդ հանդիպման ժամանակ ասում եք, որ Լիսաբոնից սկսած պարզ էր, որ ոչ միայն հարցը դրված է տարածքների հետ վերադարձի, այլև ինստիտուտների վերացման Ղարաբաղի պետական ինստիտուտների։ Չէ, ես Լիսաբոնի հետ կապված ուրիշ բան եմ ասի։ Եկեք ես նորից այդ ժամանակագրությունը վերականգնեմ, որ եւ վերջին կտորը, որին ես նախկինում երբեք չեմ անդրադարձել մանրամասն, հիմա կանդրադառնամ մանրամասն։ Այսինքն անդրադարձել եմ քննիչ հանձնաժողովում, բայց շատ շատ այսպես անորոշ։ Տեսեք, ինչ է տեղի ունեցել։ 93 թվականին ընդունվել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևեր, որտեղ մի քանի արձանագրումներ արվել, արձանագրումներից այս պահին հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղ այդ բանաձևերով համարվել է Ադրբեջանի տարածք։ Այդպես էլ գրված է Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում։ Երկրորդը, ուժի կիրառմամբ իրականացված ձեռքբերումները համարվել են ապօրինի։ Արձանագրվել է սահմանների անխախտելիության և Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքը։ Սա, դնենք մի կողմ, 1994 թվականին գալիս է հրադադարը և սկսվում է բանակցային գործընթացը։ 1996 թվականին տեղի է ունենում ԵԱՀԿ Լիսաբոնի գագաթաժողովը։ Այս ընթացքում Լեռնային Ղարաբաղի հարցի հայեցակարգը դրված է ինքնորոշման իրավունքի վրա։ Ինչի մասին է 1996 թվականի Լիսաբոնի գագաթաժողովը։ 1996 թվականի Լիսաբոնի գագաթաժողովը, որը արտահայտվում է նախագահողի հայտարարությամբ, արձանագրում է հետևյալը, ասում է, Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման իրավունքի իրացմամբ, այսինքն Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում պետք է ստանա ինքնավարություն։ Այսինքն 1996 թվականի Լիսաբոնի գագաթաժողովի արդյունքներով միջազգային հանրությունը ասել է, թե ինչ է նշանակում ինքնորոշման իրավունքը Լեռնային Ղարաբաղի պարագայում։ Եվ այդ փաստաթուղթը կա հիմա, չգիտեմ, իմիջայլոց առիթ չեմ ունեցել ստուգելու, դա հրապարակային փաստաթուղթ է հիմա, թե չէ, բայց ինքը ենթադրում եմ, որ ԵԱՀԿ-ը փաստաթղթերի մեջ կա, որից հետո տեղի է ունեցել 2007 թվականին համառոտագրելով, եթե ասենք, մադրիդյան սկզբունքները, որի հետ կապված խնդիրները ես նախկինում բարձրացրել եմ։ Հիմա ինչու եմ ես ասում, որ 2018 թվականի մեր ժառանգած բանակցային բովանդակության արդեն իսկ արձանագրված էր Լեռնային Ղարաբաղում պետական կարգի լուծարումը, լուծարման գործընթացը սկսված էր։ Ինչու? Որովհետև ասում եմ, որ 2016 թվականի օգոստոսին բանակցային գործընթացում, ընդ որում թվականներին խնդրում եմ ուշադրություն դարձրեք, 2016 թվականի ապրիլյան 4-օրյա պատերազմից հետո, օգոստոսին բանակցային բովանդակության մեջ հայտնվում է երրորդ փաստաթուղթը, որը հետևյալի մասին է մեր թեմայի արձանագրման, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, խորհրդակցելով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի, Հայաստանի, Ադրբեջանի և էլի ԵԱՀԿ պաշտոնյաների հետ, կորոշի այն եղանակները, որոնց միջոցով Լեռնային Ղարաբաղը սեփական կյանքը պետք է կազմակերպի։ Եվ սա կլինի Լեռնային Ղարաբաղի ճանաչված կարգավիճակը, մինչև վերջնական կարգավիճակի որոշումը։ Սա այս փաստաթղթի անհրաժեշտությունը ինչից էր ստեղծվել, և ինչ կարիք կար, որ այս փաստաթուղթը ստեղծվի։ Խնդիրն այն է, որ Ադրբեջանը և փաստորեն Ադրբեջանի հետ նաև մյուս համանախագահողները արձանագրել էին, որ Կազանյան են դրույթը, որ Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ, ինքը հայկական կողմի ընկալումներով չի կարող արտահայտվել։ Որն էր Կազանում հայկական կողմի ընկալումը,
vor այս լեռնային Ղարաբաղը, որը 2011 թվականի դրությամբ ինքը գոյություն ուներ, այս լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ. Այսինքն, լեռնային Ղարաբաղի եղած կարգավիճակը արձանագրվում է որպես միջանկյալ կարգավիճակ. Այն ինչ որ կա լեռնային Ղարաբաղի ստատուս քվոն արձանագրվում է որպես միջանկյալ կարգավիճակ. Ադրբեջանը սա մերժում է։ Եվ 2016 թվականին, քանի որ մադրիդյան սկզբունքներում կա միջանկյալ կարգավիճակի գաղափարը, ի հայտ է գալիս այս փաստաթղթում երրորդ, այս փաթեթում երրորդ փաստաթուղթը, որը հասցեագրում է միջազգային լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի հարցը։ Եվ այստեղ ինչն է փոխվել այս երկու բաներում, այս ընթացքում փոխվել հետևյալը, որ եթե Կազանի տրամաբանությունն էներ, որ այս իրավիճակը լեռնային Ղարաբաղի արձանագրվում է որպես միջանկյալ կարգավիճակ, այլ 2016 թվականի օգոստոսին արձանագրվում է, որ պետք է գնանք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, այնտեղ քննարկենք, թե լեռնային Ղարաբաղը իր կյանքը ոնց պետք է կազմակերպի, և դա է լինելու միջանկյալ կարգավիճակը։ Այսինքն սա ենթադրում է, քանի որ ամբողջը զրոյից ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն է որոշելու, սա ենթադրում է, որ այն կարգավիճակը, որ ունի լեռնային Ղարաբաղը, այդ կարգավիճակը զրոյացվելու է, և ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նոր եղանակներ և մեթոդներ և մեխանիզմներ արձանագրելու, թե ինչպես է լեռնային Ղարաբաղը իր կյանքը կազմակերպելու, խորհրդակցելով Ադրբեջանի, Հայաստանի, ԵԱԿ-ի, Մինսկի խմբի համանախագահների, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի և էլի մի շարք սուբյեկտների հետ։ Հիմա այստեղ ինչն է կարևոր, վերադառնալով մադրիդյան սկզբունքներին։ Մադրիդյան սկզբունքների համար երկու մեծ առավելություն են նշում մադրիդյան սկզբունքները հրապարակ բերողները։ Առաջինը, լեռնային Ղարաբաղի կարգավիճակը կորոշվի կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում կայանալիք հանրաքվեով։ Սա թվում է, թե շատ լավ բան է, բայց այս դրույթը Ադրբեջանը օգտագործեց 1900 և միջալոց այս դրույթը իրեն Ադրբեջանին դրա համար էր պետք։ 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեն և լեռնային Ղարաբաղի անկախության հռչակումը և հանրաքվեն զրոյացնելու համար, որովհետև եթե կարգավիճակը պետք է տեղի ունենա ապագայում կայանալիք հանրաքվեով, նշանակում է նախկինում կայանացած հանրաքվեով չի արձանագրվել այդ կարգավիճակը։ Մի րոպե միտքը ավարտեմ, երկրորդը, մադրիդյան սկզբունքներում արձանագրված միջանկյալ կարգավիճակի դրույթը Ադրբեջանին պետք էր և նա օգտագործեց, տեսեք, ասում է, լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ։ Ադրբեջանը օգտագործեց զրոյացնել, նրանով օգտագործեն հանրաքվեի դրույթ օգտագործեց 91 թվականի կարգավիճակային իրավիճակը զրոյացնելու համար։ Իսկ միջանկյալ կարգավիճակը օգտագործեց, որպեսզի Ղարաբաղի այդ օրվա կարգավիճակը զրոյացնի, տանելով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ զրոյից սկսելու համար։ Իսկ ինչու պիտի զրոյից սկսվի, հարց կարա առաջանա, որովհետև մադրիդյան սկզբունքներում արձանագրվել է, որ լեռնային Ղարաբաղի բոլոր պրոցեսներում ինչքան իրավունքներ ունեն հայերը, այնքան իրավունքներ էլ ունեն ադրբեջանցիները։ Եվ եթե խոսքը գնում է լեռնային Ղարաբաղի կյանքի կազմակերպման մասին, ուրեմն այդ կյանքի կազմակերպումը վերաբերվում է ոչ միայն հայերին, այլև ադրբեջանցիներին։ Պարոն վարչապետ, այսինքն, եթե մեծ իմաստով դատեն… Բայց ես ուզում եմ, ես շատ բանա, ինքը մի քիչ խառը կարողացա… Չէ, բավական հասկանալի էր։ Այսինքն, այդ շարժումը, որը դրված էր մեր պետության անկախության հիմքում, մեծ իմաստով ճիշտ ուղղություն չէր։ Գիտեք, հարց այդպես ձևակերպել, ես չէի ձևակերպել այսպես։ Ես ուրիշ կերպ կձևակերպեի, հղում անելով նաև վերջերս մեր ընդդիմադիրների կողմից արված, առաջ քաշված մի շարք թեզերի վրա։ Տեսեք, մենք ընդհանրապես կարծում եմ բարերին, նախադասություններին
հայեցակարգերին պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնենք։ Երբ որ վերադառնում ենք 1990-91 թվական եւ հետեւում ենք այն մարդկանց խոսույթներին, խոսույթին, ովքեր ի վերջո հեղինակել են Հայաստանի Հանրապետության անկախությունը, մի շատ զարմանալի եւ տարօրինակ փաստ են ականատես լինում։ Եվ ինչ որ հիմա կասեմ, կապ ունի քիչ առաջ ասվածի հետ։ Ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ 90-91 թվականի խոսույթով մենք պարզում ենք, որ առաջնորդները կամ առնվազն նրանց մի մասը ասում են, ոչ թե ասում են մեզ անկախությունը պետք, որովհետև մենք ուզում ենք պետություն ունենալ, որովհետև մենք ուզում ենք պետական ազգ լինել, պետություն ունենալ եւ այլն եւ այլն, այլ ասում են մեզ անկախությունը պետք, անկախ պետությունը պետք, անվտանգության համար, ոչ Լեռնային Ղարաբաղի հարցը լուծելու համար։ Ստեղ հասկանում եք, այստեղ է ամենակարևոր խնդիրը։ Իմիջայլոց ես ինչի եմ սա ասում ընդդիմության վերջին հայտարարություններից հետո, որովհետև ընդդիմության խոսնակները, երբ որ վերջերս չեմ հիշում ինչ առիթով, ընդ որում նրանք հետևյալ հայտարարությունը արեցին, ասցին, առանց Լեռնային Ղարաբաղի հարցի Հայաստանի Հանրապետության գոյությունը իմաստ չունի, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է Լեռնային Ղարաբաղի հարցը լուծելու համար։ Բայց ես ուզում եմ վերադառնալ ամենասկզբին։ Եթե Հայաստանի պետականությունը ստեղծվել էր Լեռնային Ղարաբաղի հարցը լուծելու համար, ինչ պետք է լիներ Լեռնային Ղարաբաղի հարցի որևէ լուծման հաջորդ պահին։ Ինչ պետք է լիներ։ Հայաստանի Հանրապետությունը պետք է կորցներ իր գոյության իմաստը, այսինքն եթե զուտ, այսպես ասած, բանի, եթե ապայի տրամաբանությամբ նայենք, չէ՞, կարողանում եմ բացատրել, եթե Լեռնային Ղարաբաղի հարցը լուծվում, եթե Հայաստանի Հանրապետությունը ստեղծված է Լեռնային Ղարաբաղի հարցի լուծման համար, ինչ պիտի լիներ Հայաստանի Հանրապետության ճակատագիրը Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումից հետո։ Եվ ես ուզում եմ այս համատեքստում անդրադառնալ 2023 թվականի սեպտեմբերյան իրադարձություններին, որտեղ եթե մենք շատ ուշադիր լինենք, ինձ թվում է կգտնենք քիչ առաջ իմ տված հարցի պատասխանը։ Ես հարցս կանխում եք, արդյոք այդ ամենը ենթադրում էր այն, ինչ որ դուք նկարագրեցիք, վերցնենք ճշմարտությունը։